Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո ձեզ, առանապատիվ և հայրենասեր, հայրենատեր, քաղաքացիների, Ասնյակ հազարանոց երթը մեկնարկել է Երևանի Ֆրանսիայի հրապարակից և անցնելով Սայաթ-Նովա, Խանջյան փողոցներով, հիմա Թումանյան փողոցով շարժում եք կրկին դեպի Երևանի Ֆրանսիայի հրապարակ։ Բոլորին կոչ ենք անում մեր քաղաքացիներին միանալ այս առանձնապատվության հերթական ակցիային, երթին և երեկոյան կրկին Ֆրանսիայի հրապարակում կայանալիք հանրահավաքին։ Այս շարժումը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից վռնդելու շարժումը, ինչպես եւ սպասում էր, օրորի ավելի մեծ թափ է հավաքում, դրան միանում են հազարավոր մեծ հայրենակիցներ, մեր քաղաքացիներ, բոլոր նրանք, ովքեր անկախ իրենց քաղաքական հայազգերից, տարբեր քաղաքական ուժերի և գործիչների հանդեպ իրենց ունեցած դրամադրություններից, այսօր դուրս են եկել պայքարի միայն մեկ նպատակով. Փրկել Արցախը, փրկել Հայաստանը ազգակործան պատուհասից և դրանից հետո մասնակցել մեր երկրի զարգացմանն ու շենացմանը։ Այս պայքարը միայն մի դեպքում է ավարտվելու, երբ մեր բոլորի համատեղ ընդհանուր ջանքերով Նիկոլ Փաշինյանը և իր հերոսական խումբը վռնդվի իշխանությունից։ Ձեզ հայրենակիցներ, միացեք այս պայքարին ցանկացած պահի, ցանկացած օր, ցանկացած ժամի, որպեսզի մենք միասնաբար տոնենք այս պայքարի արդյունքը, փրկված Արցախը, փրկված Հայաստանը և վերջապես կարողանանք վերականգնել մեր անկախ պետականությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս երթի բոլոր մասնակիցներին, հիմա դուք տեսնում եք մի մասին, ես երթի մի մասով եմ անցնում, միացնում եմ դեպի առաջ, նայեք թե անհաշվելի քանակությամբ մարդիկ են մասնակցում այս արժանապատվության երթին, հանրահավաքին, և օրորի մեր շարքերը ավելի խտանում են, այստեղ հայ ժողովրդի սերուցքը, հայ ժողովրդի լավագույն ներկայացուցիչները, ովքեր որ պատրաստ են հանդուրժել պատուհասի իշխանությունը մեր երկրում։ Միացեք այս պայքարին, որպեսզի տոնենք մեր պետության ազատագրումը հայ ժողովրդի ամենամեծ ճշտամուտից։